Bariereko zirelinez. Շատ երկար ժամանակ չենք խոսում, իրար հետ էսպես չենք շփվում. Կարծում եմ դրա համար պատճառներ կան, եւ այդ պատճառները շատ խորքային են. Բարի երեկո սիրելիներ. Անընդհատ ներքին ուրախություն ունեմ, որ հավատարիմ եք. Վայ, բարի երեկո. Այո, Անահիտ ջան, բարի երեկո. Չգիտեմ, ուխ, վերջապես հանդիպեցինք. Անկեղծ ուզում եմ կիսվեմ ձեզ հետ, Աստված օրհնի, Աղաբեկ Թագուհի Կարապետյան, բարի երեկո Ռիտա Դավթյան, բարի երեկո. Թարազատ մարդիկ, որ ամենառավոտ միասին աղոթք ենք անում, և միշտ ցանկություն ենք ունենում միասին մտորելու, միասին հազար հազար բարիսել տերավելու միասնականներ ջան, այո, Արկադի Հազոյան, ժողովուրդ ջան, ասեմ ձեզ, որ այս երկար լռությունը, որ ունեի, այս երկար լռության պատճառը նա էր, որ աղոթքի մեջ Աստված չէր տալիս խոսք. Բերանս խոսք չէր դնում. Ուզում էի մարդկային ինչ-որ մտածումներից դրթված, մարդկային անելիքի, ոնց որ ասում են, բիլակի ուժով. Ուզում էի դուրս գամ, խոսեմ ձեզ հետ, շփվեմ, բայց Աստված չէր դնում խոսքին, բերանի մեջ, որ խոսեմ ձեզ հետ, սիրտս չէր ուզում խոսին. Միշտ նեղվում էի, հետո գնում հարցնում էի տիրոջը, որ ինչի չեմ խոսում հիմա ժողովրդի հետ, ինչի խոսք չես տալիս, որ խոսեմ ժողովրդի հետ. Եվ պատասխանը ինձ շատ հուզում էր, շատ-շատ հուզում էր. Գիտեք, մտաբերում եմ մեն բոլոր զրույցները, որ ունեցել ենք միասին, այդ գեղեցիկ հաճելի երեկոները, որ անցին կասնում միասին, շատ մանրամասը քննում էինք, շատ խնդիրներ վերհանում, վերծանում, ու մի տեսակ Աստված ոնց որ սենց նորից ու նորից ժապավենի նման մտքովս անց էր կասնում են բոլոր մեր հանդիպումները, որ խոսել ես, այդ միասնությունից խոսել ես, ասեցիր, որ ինչ բանա պետություն, ինչ բանա մեծ ընտանիք, որ պիտի վերաճենք դեպի այդ մեծ ընտանիքի զգացողության, խոսում էիր նրա մասին, որ շատ ու շատ մեծ պարակտություն են բերում, կուսակցությունները, պատերազմի այդ դժնդակ օրերին, որ շատերս մեծ սփոփանքի կարիք էինք զգում, Աստված մի տեսակ այդ սփոփանքը ուղարկում էր, և մենք կարողանում ենք ինչ-որ ձևով հասկանանք, թե ինչ հատեղի ունենում. Հիմա, ժողովուրդ ջան, քանի որ տեսնում են, որ շատ-շատերն են խառնվել իրար, վայ, տերաբել, բա ինչ ենք անելու, բա ոնց ենք անելու, բա մեր ազնիր ցեղը գնա կորչի, և ես
հուսահատության, չգիտեմ, նեղվածության, այս ամբողջ այս ընթացքը ձեր բոլորի անհանգստությունները նորից ու նորից ստիպեցին ինձ, որ կարևոր ձևով անդրադառնանք և նորից ու նորից գնանք, փարվենք, գրկենք մեր Աստվածաշունչը, խնդրենք Տիրոջը, որ Աստվածաշունչի միջից նորից ու նորից, նորից ու նորից գտնենք այն բոլոր կարևոր կետերը, որ մեզ դուրս բերի հուսահատությունից, դուրս բերի հուսալքությունից։ Եվ Աստծո կամքն է, որ մենք բոլորս նորից ու նորից կարողանանք քննել և հասկանալ, թե ինչի մեջ է խնդիրը։ Նախ ուզում եմ շատ կարճ հիշեցնեմ մեր հոգևոր ուսուցումի մեջ շատ հստակ մի բանաձևում, որի վիդեոն որ սենց նայում եմ, չգիտեմ, 20 քանի հազար մարդ ա նայել, բան սենց տարածվել ա եւ այլ եւ այլ, որտեղ մենք խոսում ենք նրա մասին, որ ուրախությունը, ուրախ լինելը շատ կարևոր բան է։ Եթե որևէ մեկը ուրախ չի, այսինքն իր այդ ինչ-որ բան ա կատարվել, թե ընդհանրական կյանքում, թե իր սեփական անձից ներս, ինչ-որ բան ա կատարվել և այդ կատարվածից հետո ինքը ուրախ չի, չկա ուրախություն, ուրախության աղբյուրը ցամաքել է, այդ նշանակում է, որ այդ մարդը դուրս է եկել Աստծու կամքից, որովհետև Աստծու կամքի մեջ եղող մարդը չի կարող ուրախ չլինել, ուղղակի չի կարող ուրախ չլինել։ Եվ հիմա մենք պիտի կարողանանք հասկանանք, որ այն ինչ որ տեղի է ունենում մեր կյանքում և արդեն տեղի է ունեցել, այդ նշանակում է, որ տեղի է ունեցել Աստծու կամքով, առանց Աստծու կամքի ոչինչ տեղի չի ունենում, տեղի է ունեցել Աստծու կամքով, ինչ որ տեղի է ունեցել, տեղի ունեցել Աստծու կամքով, ու փառք Աստծու այդպես է։ Ինչու՞, իմիջիայլոց ասեմ, կամք բառը միշտ խառնում են մարդիկ ցանկության հետ, և ուզում են, որ այդ ցանկությունը, ուզենալը, հա, Աստծուն վերագրեն ու ասեն, այսքան վատ վիճակը, որ հիմա մեզ մոտ ա, ոնց կարա սա Աստծո կամքով լինի, ոնց կարա Աստված ուզեր, ցանկանար, որ այսպիսի վիճակ լինի մեզ համար, հա, մոռանալով հանդերձ, որ Աստծու թույլատու, այսինքն Աստծու կողմից թույլ տրված և շատ արդար ձևով թույլ տրված կամքի համաձայն է, որ տեղի ունենում, ինչ որ տեղի ունենում։ Այսինքն մի տեսակ Աստված չի էլ ուզում, որ այդպես տեղի ունենա, բայց ըստ մեր պահվածքի, իր արդարությամբ թույլ է տալիս, որ տեղի ունենա, այն ինչ որ որդի տեղի ունենա։ Շատ գեղեցիկ հարց է, իմիջիայլոց այս ֆորմատին պիտի անցնենք, որովհետև շատ կարևոր է ինձ համար ձեզ հետ այս զրույցների ընթացքում, իմիջիայլոց ասեմ, շատ չնախանձեք, Instagram-ում ամեն երկու շաբթի չէինք դադարեցրել մեր շփումները, ռուսերեն լեզվով ենք այնտեղ շփվում մեր հավատացյալների հետ, հիմնականում ռուսալեզու հայերի հետ ենք շփվում, և անմիջապես կապի մեջ լինելը շատ ավելի հետաքրքիր է, և այստեղ մի գեղեցիկ հարցադրում կա, ուրեմն
Ծովիկ, հա։ Միթե։ Հարց էր տրվել, միթե կեղծ ընտրությունները Աստծո կամքով են լինում։ Շատ կարևոր մի հարց, այո, տեսնում ենք մարդկային անելիք, մարդկային կեղծիք, մյուս կողմից տեսնում ենք, որ Աստված հանդուրժեց, Աստված թողեց, որ այդպես լինի։ Եվ մի տեսակ անտրամաբանական է ստացվում մեզ համար և շատ խնդիրների առաջ ենք կանգնում։ Նորից ու նորից բոլոր հարցերի պատասխանը գտնելու համար պիտի գնանք ու փարվենք, գրկենք, ուտենք, չգիտեմ ինչ ուզում եք ասեք, հա, Աստծու խոսքը, Աստծու խոսքը։ Եվ այսօր պիտի կարդանք Դանիել Մարգարեի, Մարգարեության մի շատ կարևոր հատված, շատ-շատ կարևոր հատված այս օրերի համար, մեզ համար, մեզ բոլորիս համար, որտեղ երեք մանուկները, ովքեր որ չէին ուրանում Աստծուն փառաբանելը, չէին ուրանում իրենց Աստծու զավակ լինելը և Աստծու հետ ունեցած իրենց հարաբերությունը չէին թողնում, չէին դրժում, որի համար Նաբուկոդոնոսոր արքան, Դանիել Մարգարե երրորդ գլխի մասին է խոսքը, Նաբուկոդոնոսոր արքան հրամայում է, որ ուրեմն Միսակին, Ազարիային, Աբեդնագովին կապ կպե և գցեն հնոցի մեջ։ Այսինքն հնոցը խորհրդանշում է այդ իրականությունը, ինչի մեջ մենք հիմա կանք, միշտ ժողովուրդ ջան, խնդրում եմ հիշեք, երբեք ու երբեք եկեղեցու մեջ և մեր հոգևոր կյանքի մեջ և այս կյանքի մեջ ընդհանրապես չի դադարում պայքարը, պատերազմը չարի հետ, չի դադարում։ Եվ մենք հուսալքվելու, հուսահատվելու, չգիտեմ, ձեռքներս կաղկցելու իմաստ չպիտի տեսնենք դրա մեջ, այդ տեսակ պահվածքի մեջ իմաստ չկա, ինչու չկա, որովհետև պիտի կարողանանք հասկանանք, որ շատ ու շատ, շատ ու շատ մեծ կարևորությունը է մեզ համար այս կյանքը ճշմարիտ ապաշխարությամբ ապրելը, ճշմարիտ ապաշխարության մեջ լինելը և իրապես այս աշխարի հնոցի մեջ չմոռանալու մեր ուրեմն Աստծուն փառավորելու այդ կարևոր ուխտը, որ արել ենք Աստծու հետ, որ ես ուզում եմ քո կյանքով ապրեմ Տեր, և ինձ հաճելի է քո կյանքը, և անկախ ամեն ինչից, անկախ ուղակի, անկախ ամեն ինչից, հայրենիքի դիրքից, վիճակից, ղեկավարից, մեկից, մյուսից, որևէ մեկի հետ չեմ կապում ես իմ մխիթարությունը, ես որևէ մեկից մխիթարության սպասելի ակնկալիք չունեմ, իմ մխիթարության միակ աղբյուրը դու ես Տեր։ Այս խոստովանությունը, եթե մարդը մոռացավ, եթե ինչ-որ հույս կապեց մարդու հետ, որև է մարդու, դիմադիր, ընդիմադիր, չգիտեմ, որև է, ով ուզում լինի, ուրեմն պետի ծախովվի, ուրեմն հոգևոր ընթացքը մարդու ծախովվեց, հուսալքության մեջ մտավ, թողնում եմ գնամ, ինչ երկի, ինչ բան ես, ինչ ա կատարվում, էլ չեմ ուզում սենց տեղ ապրեմ, թողնում եմ գնամ, բոլորը ժեխեր են, սենց են, նենց են, այս մեկը հպարտներ են, մյուսները սենց են, մյուսները նենց են, ու սենց, այս բաժանումները, այս մտածումները մեզ տանում հասցնում անդունդ, մեզ տանում հասցնում շատ վտանգավոր մի տեղ։
Հայկին, բելին, նորից պատերազմի մեջ տեսանք, նորից Հայկը պարտվում է, Հայկը պարտվեց, մոռանալով հանդերձ, որ Հայկը երբեք չի պարտվում։ Այսինքն Հայկը, որ խորհրդանշում էր աստվածապաշտներին, տվյալ դեպքում Դանիել Մարգարիի թղթում, երեք մանուկներին չեն պարտվում։ Հայկերը չեն պարտվում, ժողովուրդ ջան։ Արդեն գծվել են երեք մանուկները հնոցի մեջ եւ ասում է քայլում էին կրակի մեջ, օրհնաբանում եւ գովաբանում էին Տիրոջը Աստծուն։ Ազարյան ելավ եւ այսպես աղոթքի կաննեց, կրակի մեջ բացեց իր բերանը եւ ասաց. Օրհնյալ ես, Տեր, մեր հայրերի Աստված, հավիտյանս գովաբանված եւ փառավորված է քո անունը, որովհետեւ արդար ես ամեն ինչում, որ բերեցիր մեզ վրա։ Ճշմարիտ են քո բոլոր գործերը եւ ուղիղ են քո ճանապարհները եւ ճշմարտություն քո բոլոր դատաստանները։ Պատկերացրեք, ուրեմն գերության մեջ եղող մարդիկ, ովքեր կորցրել են շատ կարեւորագույն մի իրողություն, Աստծու հետ հանդիպման իրական այդ տաճարում զոհաբերություններ կատարելու միջոցով մեղքերի քավություն ունենալու, հա, այդ ամբողջ խորքը իրենց մեջ ունենալով կտրված են այդ ամեն ինչից, գերության մեջ են, քիչ չի, մեկ էլ Աստծու մասին իրենց հիշողության համար, Աստծուն չդավաճանելու համար հայտնվել են մի սարսափելի իրավիճակի մեջ, եւ այդ վիճակում փոխանակ հուսալքվեն, հուսահատվեն, ասեն, «Էս ինչ ես անում, էս խիս են ցարեցի իր Աստված, միթե կեղծ ընտրությունները քո կամքով են»։ Միթե դու չես տեսնում, թե ինչ է կատարվում մեր երկրում։ Այդ ամեն ինչ բողոք բարձրացնելու փոխարեն սկսում են գովաբանել, գովել եւ փառաբանել Աստծուն, ասելով, որ դու մեր հայրերի Աստվածն ես։ Հիշեցնելու համար մեզ, որ հավատարմությունը շատ կարևոր է։ Մենք մեզանից առաջ հավատքով ապրող շատ ու շատ հզոր հայրեր ունենք, ովքեր անդադար ամեն պարագայում ի հեճուկս բոլոր դժվարությունների փառաբանել են անկեղծ սրտով Աստծուն եւ չեն մոռացել Աստծուն իր արդարությունը լուսաբանելու, իր արդարությունը վկայելու, որ արդար է Աստված, Աստծու թույլատու կամքի մեջ, Աստծու կամքի մեջ ոչ մի անարդար բան չկա, ուղղակի չկա։ Արժանի ենք այն ամեն ինչին, ինչին որ հասել ենք, ինչի մեջ որ բերել ենք, մենք մեզ բերել գցել ենք։ Եվ Աստված թույլ է տվել, որ այդպես լինի։ Հիմա ավելի մանրամասնում է այդ աղոթքի մեջ, այդ աղաղակի մեջ, այդ օրհնության, այդ գոհաբանության, այդ շատ կարևոր իրականության մեջ ավելի մանրամասնում է, թե ինչի համար է փառավորում Աստծուն։ Արդար ես ամեն ինչում, որ բերեցիր մեզ վրա, ճշմարիտ են քո բոլոր գործերը եւ ուղիղ են քո ճանապարհները եւ ճշմարտություն քո բոլոր դատաստանները։ Այսինքն այն ինչ որ քննել ես, ինչքան որ տեսար, որ պարակտության ոգին ավելի ենք սիրում, տեսար Տեր, որ արտաքին թշնամին եկելա, չոքելա մեր դռանը, փոխանակ մենք ամեն ինչ ներքին ինչքան խնդիրներ ունենք, դնենք մի կողմ, միավորվենք, գնանք, նստենք մի սեղանի շուրջ, վերջին հաշվով այսքան ապելություն, այսքան չարություն չգեներացնենք, չակտիվացնենք մեր մեջ, այլ համախմբվենք իրար գլխի, ասենք, տղեր, ինչ ենք անելու, թշնամին եկել է դռանը կանգնած, մենք ինչ արեցինք մենք։ Շարունակեցինք պարակտությամբ։ Ես էստեղ կողմեր չեմ նշում,
բախի նրանք սենց արեցին, բախի սրանք սենց արեցին, բայց մյուսը խի սենց ասեց, բայց հետո խի սենց եղավ, այդ ամեն բոլոր խոսակցությունները փուչ են, փուչ են, փուչ, կարևոր չի ով ասեց, ով սկսեց, ինչի համար սկսեց, ոնց եղավ, կարևոր չի, որովհետև երբ որ հստակ ազդակ կա արտաքին աշխարից, որ վտանգված ես, պիտի կարողանաս թողնել ամեն ինչ. Ուրեմն, սիրելիներ, բոցի մեջ, հնոցի մեջ, մեր զգացողությունները շատ խիստ տարբեր էին իրարից։ Մեր ժողովրդի մի հատվածը բացարձակապես խեղդվում էր այդ ծխի, ջերմության, այդ վտանգավոր վիճակի մեջ լինելու այդ զգացողությունից, որ վտանգը շատ կոնկրետ կախված էր մեր գլխին։ Մեր ժողովրդի մի հատվածը, ես չեմ նշում մեծ փոքր, թե ինչպիսի հատվածն էր, մի հատվածն էլ ընդամենը ասում էր, վայ, ես լավ, տաքացանք մի քիչ, վարվում ա, հնոցի մեջ ենք, զգացողություն չունի մարդը, որ վարվում ենք, մի մասն էլ ընդհանրապես անտարբերության մեջ, ինչ կրակ, ինչ բոց, ինչ վտանգ, ինչ բան, ոչ մի բան չկա։ Ուրեմն, այս ամեն ինչը, եթե Աստծու աչքով նայելու լինենք, կտեսնենք, որ այն ինչին, որ հիմա եկել ենք, արդարա, որ եկել ենք, դրան ենք ասել։ Արդար, Աստված թույլ է տվել, որ հասնենք այդ կետին, և արդար է Աստված։ Ըստ ամենայնի ճշմարիտ դատաստան արեցիր, ինչ որ արեցիր մեզ և մեր հայրերի սուրբ քաղաք Երուսաղեմին, որովհետև ճշմարտությամբ և հիրավի բերեցիր այս ամենը մեր մեղքերի պատճառով։ Քանի որ մեղանչեցինք և անօրինություն գործեցինք, ապստամբելով քո դեմ, և առավել մեղանչեցինք ամեն ինչում։ Խոստովանություն, խոստովանություն, գնացինք, մասնակցեցինք, այդ չգիտեմ, հավակներ, ցույցեր և այլ, և այլ, գնացինք, ասինք, տղերք, սենց ինչ-որ, որ անում եք, սենց չի լինելու, սխալ եք անում, եկեք սկսեք խոստովանության մեջ մտնել, ապաշխարության մեջ պիտի մտնեք, վերջին հաշվով մենք պիտի հասկանանք, որ մեր թագավորը պիտի լինի աստվածավախ մարդ, իրական աստվածավախ մարդ, ոչ թե շուրթերով, աստծո մասին խոսող, բայց գործերով և սրտով հպարտության մեջ, շատ վտանգավոր, արատի մեջ, խեղդված և չարության քարոզով, չարություն տարածելով, չի լինում այդպես։ Սիրելի ժողովուրդ, մենք պիտի կարողանանք հասկանանք, որ չենք կարողանում հասկանալ ինչ բան է ապաշխարություն։ Այսքան խոսում ենք ապաշխարությունից, այսքան ասում ենք, չի ստացվում, որ այդ ապաշխարության խորքը մենք ըմբռնենք։ Ձեր քարոզը կոպեք չարժի, որ էլի նորից դժնամություն եք սերմանում, դժնամություն եք սերմանում ժողովրդի մեջ, հեն էլ որ կառավարության դեմ, որը հենց ժողովրդի շահերն է պաշտպանում և դուրս է բերել նվաստության տչորությունից, մի խոսքով ռուսերեն տարերով գրած, լավ չեմ հասկանում, շատ երկար է գրել մեր սիրելի ընկերը, ով էր
Գահանե Շարաֆյան։ Սիրելի Գահանե Շարաֆյան, շատ գեղեցիկ եք գրել, շատ լավ եք գրել։ Իրապես կոպեկ չարժի, ինչ որ խոսում ենք, շատ ճիշտ ես ասում։ Կոպեկ չարժի։ Բայց խնդրում եմ, ձեզ, որպեսզի կարողանաք ուշադիր լսել, թե ինչ ենք ասում ենք, հա։ Մենք հիմա չարության մասին չենք խոսում, դուք մի քիչ սխալ ընկալեցիք, հա։ Ընդհանրապես ոնց ա լինում, որ թերթում ենք, հա, Facebook-ը թերթում ենք, ժամանակակից էլեկտրոնային թզբեղ, հա, ասես, պտտտացնում ենք, շուշուտ գնում ենք, մեկ է տեսնում ես, եկել ես, մտել ես մի պահ ստեղ, տեսնում ես ինչ-որ երկար մորուքով, ինչ-որ մի հատ դմբոր նստած, ինչ-որ բաներ ա խոսում, ու տենց սիրուն, ինչ-որ պետք ա, հենց հիմա պորտը տեղը կդնեմ սրա, ասես, կասեմ ես, ու թողեմ դուս կգամ այդ զրույցից, չեմ էլ մնալու տեղ։ Այդ մտադրությամբ, եթե եկել եք և ուզում եք մեզ վիրավորել, լավ եք անում, շատ լավ եք անում, բայց խնդրեի, որ մի քիչ ավելի զգուշ լինեք, որովհետև մենք հիմա թշնամությունից չենք խոսում, ընդհակառակը խոսում ենք սիրուց, խոսում ենք հասկանալուց, թե ինչ պիտի անենք վաղը, մյուսօրը։ Եթե հոգևոր առումով ձեզ դրանք արդեն հայտնի են, շատ ուրախ եմ ձեզ համար, շարունակեք ձեր ճանապարհը, թերթեք ձեր թզբեխը, իսկ եթե չեք նեղանում, թույլ տվեք, մենք շարունակենք մեր զրույցը, շնորհակալ եմ։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ, այդ ամոթ ձեզ, բան և այլև, այդ ձեր բաները թողեք, մարդը իր կարծիքը արտահայտելու հնարավորություն տեսավ, արտահայտեց, խնդիր չկա։ Մենք ոչ մեկից ոչ նեղանում ենք, ոչ էլ որևէ մեկը մեզ կարա ոչ նեղացնի, ոչ բարկացնի, ոչ հայ հոյական խոսք ենք ասելու, ոչ բան, օրհնելու ենք բոլորին, ովքեր որ մեզ հայ հոյ են, ովքեր որ մեզ վատաբան են, փառք Տիրոջ ամեն ինչի համար։ Եվ այսպես շարունակելով Դանիել Մարգարեի խոսքը, ասում եմ, քո պատվիրաններին չանսացինք, չպահեցինք ու չարեցինք այնպես, ինչպես պատվիրեցիր մեզ, որպեսի բարի լինի մեզ։ Ուրեմն ժողովուրդ ջան, խնդրում եմ, մենք ամեն մեկս պիտի կարողանանք հասկանանք, որ մենք ամեն մեկս մեր հերթին, մեր հավաքական ժողովուրդը Աստծու աչքի առաջ այս խոստովանությունը, եթե չի անում, որ մենք ամեն մեկս ենք սխալվել, պատվիրել ես մեզ, պատվեր ես տվել, պատվիրան ես տվել, որ այսպես պիտի շարվենք, այսպես, այնպես, հա, շատ հստակ ուղորդումներ ես տվել դու Տեր, եվ այդ քո բոլոր պատվիրանների նկատմամբ մենք ամփույթ ենք գտնվել, հիշեք այդ վտանգավոր վիճակը, հա, պիցակերներ, ժեխեր, չգիտեմ ինչ էր, այս բաժանումներ, անվանումներ, մեկս մյուսի նկատմամբ հայ հոյական խոսք, հիմա մանավանդ այս պահին, հա, ինչքան եմ տեսնում գրառումներ, որ ժողովուրդ ջան, ովքեր քոչարանական են, ովքեր նիկոլական են, խնդրում եմ էջիցս ջնջվեք, բրսնեմ էլի, ես չեմ ուզում ես այհոյանքները լսեմ, հերիք եղավ, բոլ եղավ, հա, ինչքան կա այսօր այդ ատելությունը դեռ շարունակվում է, դա մեզ լավ տեղ չի տանելու։ Այստեղ հիշեցի մի 10 տարեկան շատ փոքրիկ մի իմաստունի զրույց, ով շատ գեղեցիկ ձևով իր մանկական պարզությամբ ուշադիր նայել է մեր գերբին, հիշում եք, և երեխան շատ հստակ մի բանաձևում ատալիս, ասում եմ, մենք միշտ պարտվելու ենք չարին, խի, ինչի, ասում եմ, որովհետև մեր արծիվը և առյուծը դուրս են նայում, իրար չեն նայում, դուրս են նայում, են վահանը, որ կա մեջ տեղի, են վահանը Հայաստան մայրիկն է, և իրանք Հայաստան մայրիկին չեն պաշտպանում, միշտ էլ մեր միտքը բաժանված ա եղել երկու մասին, միշտ,
Մեկը Արևմուտք, մեկը Արևելք, տվյալ դեպքում Ամերիկա եւ Ռուսաստան։ Եվ այս հակամարտությունը երկու տարբեր կողմեր նայելու մեզ լավ տեղ չի տարել։ Ոչ մի անգամ։ Որովհետեւ այդ մտածումների մեջ, այդ տեսակ հայացքի մեջ, այդ տեսակ վիճակի մեջ մարդիկ մոռանում են Հայաստանի մասին։ Սեփական մտածումները, սեփական մտածումների վրա վստահ լինելը ավելի մեծ արժեք է ստանում, քան բուն Հայաստանը, որ ամենամեծ արժեքն է։ Սրա մասին շատ ենք խոսել, հիշում եք, երևացող հայրենիքը, մեր աներևույթ հայրենիքի հիշեցումն է այս երկրի վրա։ Այս երկրի, այս պանդուխտ կյանքի մեջ մեզ հիշեցում է, որ ունես երկնքում հայրենիք, եթե այս երևացող երկրային հայրենիքը չես արժևորում, ուրեմն երկնայինը չպիտի կարողանաս արժևորես։ Ուրեմն այս մտածումները մեզ պիտի բերեն նրան, որ մենք գլորվել ենք, հասել ենք այս վիճակին Աստու պատվիրանները չպահելու։ Այդ պատվիրանները ինչի համար է տվել Աստված մեզ, որ եթե որևէ եղբորդ հետ ճշնամություն ունես, ճշնամի ընկալեցիր իրան, սիրի է ճշնամուն, մի չարացի, իրան նման մի չարացի, նույն ձևով մի վարվիր, ոնց որ ինքն ա վարվում քո նկատմամբ։ Սա պարզ քրիստոնեական այնպիսի ճշմարտություն է, որ մենք ուղղակի թողել ենք Աստծու ասածը, թողել ենք Աստծու պատվիրանը, եւ ուզում ենք, որ ինչ որ լավ բաներ լինի։ Այդպես չի լինում, ժողովուրդ։ Չի լինում այդպես։ Այն ամենը, որ բերեցիր մեզ վրա, եւ այն ամենը, որ արեցիր մեր դեմ, արդար դատաստանով արեցիր։ Մեզ մատնեցիր մեր անորեն խիստ ու ապստամ թշնամիների եւ ողջ աշխարից ավելի անիրավ ու չար թագավորի ձեռքը։ Եվ արդ, մենք չենք կարող բացել մեր բերանները, որովհետեւ ամոթահար ու նախատինք եղանք քո ծառա պաշտոնյաների համար։ Բայց իսպար մի մատնիր մեզ հանուն քո անվան եւ մի ցրիր քո ուխտը։ Գրիգոր Լուսավորչի հետ արած ուխտ ունի Աստված։ Պիտի կարողանանք խնդրենք, ասենք, Տեր, այդ ուխտը, որ մեր ժողովրդին առաջին քրիստոնյա լինելու պետությամբ արքունիքով, ժողովրդով քեզ վկայելու այդ առաջինը լինելու այդ պատվին, որ արժանացրել ես, այդ մեծ ուխտը, որ կապել ես, որ մենք այդ պարտավորությունը ստանձնել ենք քո կամքով, դու տեսել ես, որ մենք չի լինելու այս աշխարում, այս պանդուխտ կյանքի մեջ որևէ մի ժամանակ, որ մենք ուրանանք, մոռանանք դա։ Նախապես տեսել ես այդ ամեն ինչը, Տեր, ու տվել ես մեզ։ Հիմա մեզ հնարավորություն տու, որ շտկենք այս ամեն ինչը։ Քո ողորմությունից հեռու մի պահիր մեզ, խնդրում ենք քեզ, այդ քո ուխտը, որ կապել ես մեզ հետ, մենք դավաճանել ենք այդ ուխտը։ Բայց դու միշտ անդավաճան ես, Տեր, մի լքիր մեզ։ Այս անկեղծ խոստովանությունները, ես չգիտեմ, ովքեր են անում, արդյոք կան այդ խոստովանողները, թե չկան, արդյոք մենք կարողանում ենք այդ անկեղծությամբ զրույցի բռնկվել Աստծու հետ, արդյոք շինծու չէ մեր ապաշխարությունը։ Գիտեք, եթե այս անկեղծ զրույցը չկա Աստծու հետ, հնարավոր չի, որ ինչ-որ բաներ փոխվի, դրվագային շփումները Աստծու հետ, որ Աստված ջան, սենց արա, սենց արա, հիմա էլ սենց արա, սենց ենք ուզում, որ անես, հիմա էլ էս արա, ու չենք անդրադառնում, թե այսքան խնդրեցինք, ինչի չի անում, ինչի չի անում, որովհետև արդար են տիրոջ դատաստանները,
Որովհետև տեսնում ա, որ ապաշխարությունը, որը մեր մտքի փոփոխությունն ա, մեր ներսի մարդու փոփոխությունն ա, որ հասկացավ իր սխալը։ Ամեն մեկիս մակարդակում, ամեն մեկիս մակարդակում։ Երբ որ ճշմարիտ, անկեղծ, կենդանի ձևով դա եղավ, ամեն ինչ կշտկի Աստված, ամեն ինչ, հավատացնում եմ ձեզ։ Մի հեռացրու քո ողորմությունը մեզանից, հանուն քո սիրելի Աբրահամի, հանուն քո ծառայի Սահակի և հանուն քո սուրբ Հակոբի, որոնց խոստացար բազմացնել նրանց սերունդը երկնքի աստղերի չափ և ծովափի ավազի չափ։ Արդ, Տեր, ավելի նվաղեցինք, քան բոլոր ազգերը, և այսօր տառապյալ ենք ամբողջ աշխարհում մեր մեղքերի պատճառով։ Ժողովուրդ ջան, ես չգիտեմ, էլ ոնց մխիթարության մասին ձեզ խոսեմ։ Այս տեսակ իրավիճակը, որ մենք տեսնում ենք ճշմարտությունը, որ այո, անաստված շատ մարդիկ կան մեր մեջ և ովքեր որ զատվեցին, ասեցին, մենք անաստված ենք, չենք ուզում Աստծուն, էդ էլ ա հստակ։ Ամեն ինչ հստականում ա։ Եթե մի բան, մի կացա, եթե եռում ա, այդ կացայից չի կարա, քափը պետք է դուրս գա։ Ու իրական ճշմարիտ արժեքներով առաջնորդվող մարդիկ չպիտի նեղվեն։ Չպիտի նեղվեն, որովհետև ով չգիտի, որ ցորենի հետ պիտի որում լինի, ով չգիտի այդ մասին։ Ով չգիտի, որ Տերը ավետարանի մեջ ասել է, որ ինչեր է սպասվում վերջին ժամանակներում, ով չգիտի այդ մասին։ Ով չգիտի այդ մասին, ասում ա, ամեն ինչ նորմալ ա, շատ լավ ա, ընտիր ա, սենց է պտի լինես, հա։ Ես էլ միշտ ասում եմ ձեզ, ոչ մեկը չեք կարողանալու կանգնացնեք ավետարանը, Աստված ոնց ասել է ավետարանի մեջ, որ պտի լինի, տենց էլ լինելու ա։ Հարց ա այստեղ ծնվում, դու, ով մարդ, ամեն մեկս մեզ հարց պիտանք, ես մնացի հավատարի Աստծուն, թե չէ։ Սրա մեջ է խնդիրը։ Ես արդյոք կարողացա մնամ հավատարմությանս մեջ, թե ոչ։ Արդտես ավելի նվաղեցինք, քան բոլոր ազգերը և այսօր տառապյալ ենք ամբողջ աշխարհում մեր մեղքերի պատճառով։ Չկա այս ժամանակներում ոչ իշխան, մարգարե և առաջնորդ, ոչ ողջակեսներ, ոչ զոհեր, ոչ զոհաբերություններ, ոչ խունկեր, ոչ էլ տեղ քո առաջ երեխայրիկ մատուցելու և ողորմություն գտնելու, այլ կոտրված անձով և տառապած հոգով թող ընդունելի լինենք, ինչպես խոյերի և զվարակների ողջակեսները և ինչպես բյուրավոր պարարտքառները։ Թող այդպես լինի մեր զոհաբերությունը այսօր քո առաջ կատարյալ լինելու քեզնից հետո, որովհետև քեզ հուսացողներս ամոթով չենք մնում։ Արդ գալիս ենք քո հետևից մեր ամբողջ սրտով, մենք վախենում ենք քեզնից և քո երեսն ենք փնտրում, ամոթով մի թող մեզ, այլ վարվիր մեզ հետ ըստ քո հեզության և ըստ քո բազում ողորմության, փրկիր մեզ քո հրաշքներով և փառք բեր քո անվանը Տեր։ Թող ամոթով մնան բոլոր նրանք, որ չարիք են պատճառում քո ծառաներին, թող ամաչեն իրենց ամեն բռնությունից և նրանց զորությունը թող խորտակվի և թող ճանաչեն, որ դու ես Տերը, միակ Աստվածը և փառավորյալը ողջ տիեզերքում։ Թագավորի սպասավորները, որ նրանց գցեցին հնոցը, չէին դադարում այն բորբոքելուց նավթով, ձեթով, վուշով և որդով։ Բոցը ելնում դիզվում էր հնոցից, 49 կանգուն ավելի վեր, պտտվում, պատում էր հնոցի շուրջը և այրում էր այն քաղդեացիներից, ում գտնում էր։ Եվ Աստծո հրեշտակ դիչավ կանգնեց
Ազարիայից հետ այն հնոցում եւ կրակի բոցը թոթափեց այն հնոցից եւ հնոցի մեջ հողմիպես արեց որ խոնավցող փչի կրակն ամենևին ոչ մոտենում էր նրանց ոչ տանջում ոչ էլ նեղում էր նրանց այն ժամանակ երեքը կարծես մի բերանով հնոցի մեջ օրնաբանում գովաբանում եւ փառավորում էին Աստծուն եւ ասում Օրհնյալ ես դու Տեր մեր հայրերի Աստված գովյալ եւ առավել փառավորյալ հավիտյան եւ օրհնյալ է քո Փառքի Սուրբ անունը գովյալ եւ առավել փառավոր հավիտյան Օրհնյալ ես քո Սրբության Փառքի տաճարում գովյալ եւ առավել փառավոր հավիտյան Օրհնյալ ես քո արքայության աթոռի վրա գովյալ եւ առավել փառավորյալ հավիտյան Օրհնյալ ես, որ նայում ես անդունդներին եւ նստում ես քերով փեների վրա, գովյալ եւ առավել փառավորյալ հավիտյան։ Օրհնյալ ես, որ նստում ես երկնքի տարածության վրա, գովյալ եւ առավել փառավորյալ հավիտյան։ Օրհնաբանեք Տիրոջը, Տիրոջ բոլոր գործերը, օրհնաբանեք եւ փառաբանեք նրան հավիտյան։ Օրհնաբանեք Տիրոջը երկինքներ օրհնաբանեք եւ փառաբանեք նրան հավիտյան Օրհնաբանեք Տիրոջը Տիրոջ հրեշտակներ օրհնաբանեք եւ փառաբանեք նրան հավիտյան Եվ այսպես շարունակ ջերմագին այս փառաբանությունը որտեղ այդ հակասական իրավիճակի մեջ այդ այրվող բոցի հնոցի մեջ որ ամեն պարագայում Երևում էր թե պիտի այդ մարդիկ վառվեն եւ վերջանան, բայց ավարտ չէր լինում։ Նույնպես էլ բոլոր այս երկրում ընդունված կանոնների, այս վառվող, այս բոցի, այս հնոցի մեջ ոչ մի կերպ ոչ մեկ չի պատկերացնում, այս ոնց է որ հայերը մնացին։ Սրանք պիտի շուտվանից չլինեին, բայց հեճուկս շատ ուժեղ բոցով վառվող բոլոր հնոցների մենք կանք ու կլինենք եւ բոլոր այն չար մտածումները որ գալիս են մեզ վնասելու եթե աստծով կանգուն եղանք հավատացնում եմ ձեզ ոչ մի վտանգավոր բան չի սպառնալու մեզ Փառք աստծուն ամեն ինչի համար խաղաղություն բոլորիդ Խաղաղվեք եւ ձեր աղոթների մեջ ճշմարիտ կենդանի ապաշխարության խնդրանքով աստծու փեշերը իրար տվեք